Դերասանուհի Լիանավանոյանը հաճախ է հետևորդներին ներկայանում անկեղծ հրապարակումներով ու գրառումներով, խոսելով իր ձեռքբերումների, դժվարությունների ու հույզերի մասին։ Հերթական անգամ Լիանան Ինստագրամյան իր էջում հրապարակել էր իր ուսուցչի Վահե Շահվերդյանի մասնակցությամբ լուսանկարներ, խոսելով իր անսահման կարոտի մասին. «Դու իմ կարոտն ես, ինձ կերտողը և ուշտվողը. Իմ հոգևոր հայրն ես ու միշտ ինձ հետ ես լինելու, լույսերի մեջ մնաս իմ վարպետ, որոշում կայացնելուց քեզ եմ հարցնում ու սպասում պատասխանի, ես քեզ անսահման եմ կարոտել, ձայնդ, ժպիտդ, աչքերդ, իմ վարպետ, առանց քեզ տխուր է շատ, ես սարսափում էի, որ կկորցնեմ քեզ, վախենում էի, որ չես լինի, երկար կռիվ տվեցի քո գնալուց, հիմա խաղաղ եմ, դու ինձ հետ ես միշտ, իմ ծայրահեղ տխուր ու երջանիկ օրերի մեջ դու կաս ու լինելու ես, քանի դեռ ես կամ, իմ կարոտ»։ Նշենք, որ ավելի վաղ հարցազրույցներից մեկում դերասանուհին անկեղծացել էր խոսելով ուսուցչի կորստի մասին. «Ինձ համար անընդունելի է, ծանր հոգեբանական վիճակում եմ, մի հորին վածք է ինձ համար իր չլինելը, սա էտապա, որ չի անցնելու, ես կորցրել եմ իմ հոգևոր հորը, իմ Հենասյանը, որի մոտ գիտեի, որ ցանկացած պահի կարող եմ գնալ ու հոգուս բալասանը գտնել, ես հիմա իր համար աղոթում եմ, շնորհակալ եմ իրեն, որքան էլ փորձեմ վեհ թվալ, միևնույն է, Շահվերդյան Վահեի կողքին չեն կարող երևալ, բարի մեծահոգի հայր»։ Մինչև վերջին րոպեն կռվում էր իր հետ այդ իր տարօրինակ վայրում, չէի հասկանում, ինչի եմ եկել այստեղ, ինչի է իր նկարը դրված, ես զանգահարել եմ իրեն իր մահից 3 օր առաջ, հասցրեցի ասել, որ բնակարանս գնել, վերանորոգել եմ, ասեց, «Վայ, Լիանա ջան, ճիշտ ես ասում»։ Ինքը գնաց, գնաց ճիշտ ժամանակին, միշտ ասում էր, որ մի օր փորձ չանեմ, կմահանամ, այդ մարդը մեծություն էր, նշել էր Լիանան։ Նշենք, որ վերջերս դերասանուհու անվան շուրջ բավականին մեծ աղմուկ էր բարձրացել։ Բանն այն է, որ Լիանայի հետևորդներից մեկը վիրավորել ու հայհոյանքներ էր հնչեցրել նրա հասցեին, դերասանուհին էլ դիմել էր ոստիկանության ու այդ մանրամասներով կիսվել տեսանյութերի միջոցով։ Ի դեպ, ինձ համար այսպես նստած Թուրիների օնում եկե տեսա, ինչ որ բանը շատ ճիշտ տղամարդ, մտա ինչ որ հետաքրքիր բաներ, գրեթե Գյումրիից ինչ որ մեկը սրան էս Երևույթին ճանաչումա, խնդրում եմ գրեք, կամ եթե ընտանիքի անդամները կան, մի տարեկ թող պատկերը իրատեսնի, մեկ է սիրելի Հայաստանի Հանրապետության ոստիկանություն, ինչ են անում ես դեպքերում, կամ դուք զբաղվում եք նման գործերով, թե ձեզ պետք չի, հետաքրքիր է, հիմա ձեզ նշում եմ վրան, հանցագործության մասին ինչ ասա, հայցա, հայտա, ահազանգա, ինչքան կարելի է խնդիր ունեցող, ուղեղ չունեցող մարդկանց պատճառով այսքան նյարդային անալ։ Խնդրեմ, որպեսզի ես ամեն ինչը չվերածվի, ինչ որ բակային մակարդակի ռազմորկաների եւ դա դառնա ինչ որ մեծ թեմա, խնդրում եմ ձեզ, զբաղվեք այս մարդկանցով, որովհետեւ անհավանական է այս ամեն ինչը։ Այդ ինչ որ մեկ ես երևույթին ճանաչումա, խնդրում եմ անձնական նամակով գրեք, երևի նկարանումից հետո արդեն կդիմեմ ոստիկանությանը և բոլորը, ովքեր սրանից հետո կմտնեն և իրենց վերանը կբացեն, կհայտնվեն համապատասխան վայրում, մի հատ հասկանաք ինչ խնդիր կա, եթե դուք ունեք խնդիր, մնացեք ձեր տանը, ինչ ասեմ, մի մտեք մարդկանց վիրավորեք, չեմ ուզում, ուղղակի անկեղծ ինձ զսպում եմ, որպեսի դուրս չգամ ադեկվատության սահմանից, սա նորմալ չի։ Իմ այս խիստ զբաղվածությանը մնում էր սենց դրամաների մեջ ընկնեմ, բայց քանի որ սա միակ դեպքը չի, սա պետք է սրան ընթացքը պետք տալ, սա նորմալ չի, և ես կողմ չեմ բռնությանը, և ես կողմ չեմ, որ հարցերը լուծվեն բակային մակարդակում, եթե ես մարդը չի գիտակցում իր արածի պատասխանատվությունը, ինքը պետք է ստիպողաբար գիտակցի իր արածի ծանր պատասխանատվությունը, այդքան մի բան շատ սիրելի հետևորդներ մի անհանգստացեք, ինձ վրա բացարձակ ոչ մի ազդեցություն չի թողնում, ուղղակի ես հոգնել եմ, հիմա գնում նկարահանման։ Երեկոյում ցածրել է հետևորդներ, ես դեռ նկարահանման եմ, մի դեպ մի հատ ձեզ ինֆորմացնեմ, որ ես այդ լաթի կտորի հետ խոսել եմ, զանգահարել եմ իրեն, ինքը բնականաբար ինչ-որ ասեց, որ ներողություն եմ խնդրում, դա ես չեմ, դա իմ եղբայրն է, ասեցի, ինչ-որ կար, ինչ մտածում էի, փորձեցի մնալ ադեկվատության սահմանում, ասեցի, որ
դա իրան չի փրկում ու ոստիկանությունը կզբաղվի իրանով։ Բնականաբար էջը ջնջելը դա բարդացնում է մի քիչ process-ը, բայց քանի որ հաղորդումը արդեն տրված է, կարծում եմ, որ ոստիկանության համար դա խնդիր չի լինի պարզել։ Ճիշտ ասած, ինձ համար դա հաճա, որ էջում երբևիցե չհայտնված նման բարամթերք տեղադրեցի, բայց տեղադրեցի, որովհետև ոչ միայն ինձ, նաև իմ գործընկերներին շատ հաճախ նման նամակներ գրում են։ Ինչևէ, ինչ-որ հեռախոսահամար էլ էր գրել, որը փաստացի գոյություն չունի, ոստիկանությունը կզբաղվի այս ամենով, սրահարազատները, եթե մարդիկ ճանաչում են սրահարազատներին, ուղարկեք թող տեսնեն իրենց դաստիարակացի պատկերը։ Բացի զզվանքից ու խղճահարությունից ոչինչ չեմ զգում, բացարձակ ինչ-որ չեմ նեղվել, որովհետև ընդհանրապես արտաթորանքի նկատմամբ ոչ մի վերաբերմունք չունեմ մարդկային արտաթորանքի, էլ որը ունի մարդկային կերպ։ Դուք էլ մի նեղվեք, այդքան ինչ-որ բաներ եք գրել, ես չեմ նեղվում, ուղղակի ինձ համար կարևոր է, որ ինչ-որ մեկը, որը իր բարամթերքով հայտնվում է այս կամ այն մարդու կյանքում, մի հատ հասկանանք, էլի պատասխանատվություն գրում ա, թե չէ, եթե չի գրում, ստիպենք գրի, բա, այդպես։ Եվ ամենակարևորը, որ չգիտես ինչի, մարդիկ մտածում են, որ եթե դու հանրային ես, եթե դու, չգիտեմ, մասնագիտությամբ այնպիսի մարդ ես, որ կարող ես այստեղ լինել, այնտեղ լինել, զբաղվել, դերասան լինել, իրենք միշտ մտածում են, որ իրենք ինչ ուզեն կարան գրեն, չէ, այնց, դու ունենաս դեր, ինչ ուզեն, ես մի հատ գրեմ, պահելով բոլոր տեսակի բռնության կոչ չանելու իմ ցանկությունները։ Մի բան, որ վայրահաչում եք, պետք է պատրաստ լինեք դրա տակից դուրս գալու։ Այն կողմ դնելով օրենք բան, զուտ պատվի հարցը, հա։ Բնականաբար ես իրեն մի քանի լավ նախադասություն ասեցի, հույս ունենալով, որ կյանքում շոր բան կփոխի, չնայած նման ինչ-որ սեղանի շորերի կյանքում բան չի փոխվում։ Այնպես որ ես դեռ աշխատում եմ։ Մի երկու շաբաթ առաջ ինչ-որ էլի արական սեռի ներկայացուցիչ անհայտ ծագման էլի ինչ-որ հայհոյանքներ էր գրել, անցա ճիշտն ասած, որովհետև ժամանակ չունեի, հիմա դրան էլ ա վերաբերվում, եթե դա էլ շարունակի, նույն կերպ հիմա տատական գործերի մեջ եմ լինելու, բոլորը հոգնել եմ, հոգնել եմ, չեմ ուզում են ստանդարտ բանը ասեմ, բայց օխր խնդրում եմ, էլի, դու գիտեք, տղամարդ լինելը դա ընդհանրը կենսաբանորեն տղամարդ լինել չի, առավելապես որ դրա վրա էլ շատ կասկածում, սանգել հարցնում եմ, ես ինչ ես գրել, չես համաչում տղա ջան, դրա հարազատները եթե նայում են ասեմ մտե տղա ճակա, ճակա տղա, ամենակարևորը, որ ես հաստրել եմ բոլորը սքրինշոթ անեմ, բոլորը, այդ էջը ջնջելը չի փրկելու, Ազիզ ջան, ես վստահ եմ էլի, որ մի հատ Սասուն 06 էջը բացել նայում է ինձ, Ավետ ջան, այս երեկոն քեզ համար ավետաբեր չէր, կարար լներ անունդ գույժ, հասկացար, գույժ, բոտ, վատ լուր, Կատաստրոֆը, ինչ ասեմ, չգիտեմ, իրականում համել ցավ եմ զգում, գիտեք, ցավ եմ զգում, որ այս տոտալ տգիտության մեջ մեծացող տղամարդիկ վաղ երեխայում ունենալու, ոչ միայն տղամարդիկ, տենց նույնակերպ կանայք է կան, սրանք ծնող են դառնալու ու ինչ են դաստիարակելու։ Իդեպ ինձ համար այսպես նստած թուրիների օնում եք էպեսա ինչ-որ բանը, շատ ճիշտ տղամարդ, մտեն ինձ ինչ-որ հետաքրքիր բաներ, գրեթե Գյումրիից ինչ-որ մեկը սրան այս երևույթին ճանաչում է, խնդրում եմ գրեք, կամ եթե ընտանիքի անդամները կան, մի տարեկ թող պատկերը իրա տեսնի, մեկ է սիրելի Հայաստանի Հանրապետության ոստիկանություն, ինչ են անում այս դեպքերում, կամ դուք զբաղվում եք նման գործերով, թե ձեզ պետք չի, հետաքրքիր, այ ձեզ նշում եմ վրան, հանցագործության մասին ինչ ասա, հայցա, հայտա, ահազանգա, ինչքան կարելի է
խնդիր ունեցող, ուղեղ չունեցող մարդկանց պատճառով այսքան նյարդայինանալ։ Խնդրեմ։